Մենք ստիպված ենք փաստելու, եւ դա ակնհայտ էր, որ Սրբազանի կալանավորումը իրավական գործընթաց չէր։ Դա պարզապես դատավարության իմիտացիա էր, ձևական առումով ապահովվեց։ Բովանդակությունը զրո, եւ սրանք չափազանցված խոսքեր չեն, հիմա մի քիչ ավելի առարկայական կասեմ։ Առաջին հանգամանքը, բոլոր փաստաբաններն էլ փաստեն, որ նույնիսկ ծանր, առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերով կալանավորման հիմքերը ոչ միշտ է բոլորը։ Մեկն են, երկուսն են փաստարկված, ստեղ բոլորը կա։ Քրեական դատավարության օրենսգիրքը ինչ հնարավոր բան նախատեսում է, բոլորը գրված է։ Եվ ասել անհիմն են, դա նշանակում է ոչինչ չասել։ Տեղ-տեղ նույնիսկ անտրամաբանական են ու անիմաստ։ Հիմա ես ձեզ օրինակի վրա ցույց կտամ, դուք ինքներդ կհամոզվեք։ Տեսեք, կարճ որ ասեմ, կալանավոր խափանամիջոցը ընդհանրապես չեն կիրառում։ Ինքը վարույթի անվտանգության ապահովման մասին է։ Այսինքն, որպեսզի վարույթը A կետից գնա B կետ, սահուն, առանց խոչընդոտների, առանց խանգարումների, առանց ապօրինի միջամտությունների, էս կողմ, էն կողմ, որպեսզի պետությունն էլ հնարավորություն ունենա արագ, պատշաճ բացահայտել հանցանքը եւ համապատասխան ընթացակարգերը գնան առաջ։ Հիմա մեր մոտ ինչ առանձնահատկություն ունենք։ Մեր չակերտավոր ասած հանցանքը վաղուց բացահայտված է, տեսաձայնագրված է, իր բոլոր դետալներով, ամեն ինչով, վաղուց տեղադրված է համացանցում, բոլոր լրատվական միջոցներում եւ այլն եւ այլն։ Այսինքն սա այն հանցանքն է, որը կառուցված է խոսքի բովանդակության վրա, որը չի պահանջում լրացուցիչ ինչ-որ ջանք, ապացույց, փաստ, որով պիտի ապացուցենք որևէ դետալ եւ այլն եւ այլն, որ փազլը հավաքենք։ Այսինքն վաղուց այն ինչի համար վարույթ կա, այն ինչի համար պիտի խափանամիջոցը լինի, բացահայտված է։ Կա, ընդամենը անհրաժեշտ է այդ տեքստին տալ իրավական գնահատական։ Հիմա այստեղ հարց, այսինքն քննությունը բովանդակային առումով, չդետալացնենք այն տեխնիկական ընթացակարգային բաները, բովանդակային առումով բացահայտված է, քննությունը կատարված է։ Հետևաբար քննությունն ապահովելու անհրաժեշտություն արդեն չկա, սա աբսուրդ է։ Սա մեկ, հիմա ավելի առարկայական ասեմ։ Հիմա մարդուն ասում են կալանավորեք, որովհետև խոչընդոտի, որ մենք բացահայտենք այս հանցանքը, ավելին, խոչընդոտնելուց մեկն էլ վկաներ, անձանց վրա ազդել եւ այլն եւ այլն։ Հիմա ձեզ եմ հարցնում, եկեք պարզ տրամաբանական վարժություն անենք։ Համարենք ուզում եմ ազդեմ։ Գաք ինչ ցուցմունք տաք, ասեք չի եղել տենց բան, ասեք տենց բաներ չի ասել Սրբազանը, այդ սաղ սուտ է, ինչ ասեք, էլի։ Հասկանում եք, որ իրոք տրամաբանական չի։ Անիմաստ է նույնիսկ ազդել, ներազդել, բայց մենք այս հարցերը լուրջ դեմքով քննարկել ենք։ Ում վրա պիտի ազդենք, չգիտենք, ինչպես պիտի ազդենք, չգիտենք, ինչու պիտի ազդենք, չգիտենք, բայց կալանավորեք, կազդենք։ Այս սրա համար եմ ասում, որ նույնիսկ անիմաստ է։ Մեր արդարադատությունն այս առումով ցավոք, բայց ֆանտաստիկ նահանջ է գնացել։ Մենք այս հարցերն իրոք քննարկել ենք, ես էմոցիա չէ։ Դրա համար եմ ասում, կամ թաքնվել բանը, հանցանք կատարելը, հանցանք կանխելը։ Տեսեք, այս հանցանքը իր առանձնահատկությամբ էլի խոսքի վրա է կառուցված։ Լուրջ դեմքով կարծում եք, որ եթե մարդուն տարանք բանտ, չի կարա խոսի։ Ասենք այդ նախադասությունը ընդիշ չի կարա արտաբերի։ Այ սենց լուրջ դեմքով քննարկել են։ Սա են կալանքի հիմքերը։ Հիմա սրանց ասենք անհիմն են, թե ասենք անիմաստ են, անտրամաբանական։ Ապահովում ենք մի բան բացահայտելու համար, որը այս տարի կեսը առնվազն բացահայտված է, գնահատված է, դրած է։ Հիմա որ առիթ ունենաք, հարցրեք, ինչ քննություն եք անում, ինչ եք հայտնաբերում, բացահայտում, ապացուցում։ Ես կարճ կլինեմ, մեծ հաշվով, ես հույս եմ հայտնում, որ սա չի մնալու իհարկե սենց, եւ այս հարցերին մենք կհասնենք դրա։